Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, 2019 թվականից ներկայացրել եմ ժամկետային զինծառայողների թվի նվազման ցավոտ վիճակագրությունը։ Պատգամավորների եւ պաշտպանության նախարարի ուշադրությունն եմ հրավիրել չափազանց վտանգավոր խնդրի վրա եւ լուծումներ առաջարկել զինվորների թվի կործանարար նվազումը կանխելու համար։ Ինձ մեղադրում են բանակի խնդիրների մասին բարձրաձայնելու համար։ Treba թշնամին կտեսնի մեր խնդիրները։ Մեկ տարի անց 2020 թվականի սեպտեմբերին պարզ դարձավ, որ բոլորը մեր խնդիրները ավելի լավ գիտեին, քան մենք։ 2019 թվականին իմ առաջարկած լուծումները մերժվեցին կեղծ հայրենասիրական կենացներով։ Բոլորը պետք է ծառայեն բանակում։ Ինչու են որակում կեղծ կենացներ։ Առաջին հերթին այն հանգամանքով, որ այսպես խոսացողները կամ նրանց տղաները կամ ամուսինները բանակից խուսափած էին։ Եվ երկրորդ, այս տարիների ընթացքում նրանք մատներին չեն տվել բանակի թվի նվազումը կանխելու եւ զինվորների թիվը ավելացնելու համար։ Ինչպես ես 2019 թվականից զգուշացնում էի, ժամկետային զինծառայողների թիվը շարունակեց նվազել 2024 թվականին հասնելով 14000-ի։ Բանակ զորակոչվողների տոկոսը նվազեց դառնալով 31-ից 35%։ 2010 թվականին ունեցել ենք շուրջ 44000 ժամկետային, 2018 թվականին 25000, երբ որ ասում էի, որ վատ է վիճակը։ 2024-ին թիվը դառավ 14000։ 14 տարում զինվորների թիվը պակասել է ավելի քան 3 անգամ կամ 30000-ով։ 2024 թվականի հունվարին բանակի խնդիրներն ու լուծումների առաջարկները ներկայացրեցի հանրապետության վարչապետին։ Վարչապետը հանձնարարեց կառավարության եւ անվտանգության խորհրդի անդամներին կարծիք տալ իմ առաջարկների վերաբերյալ։ Մեկ տարի համատեղ աշխատելուց հետո վարչապետին առաջարկեցի ընդլայնված կազմով հանդիպում կազմակերպել։ Հանդիպման արդյունքում վարչապետի որոշմամբ աշխատանքային խումբ ստեղծվեց իմ առաջարկների վրա աշխատելու համար։ 6 ամիս աշխատելուց հետո պաշտպանության նախարարի եւ վարչապետի հետ համաձայնվեցված նախագիծը պաշտոնապես դրեցի շրջանառության մեջ։ 2025 թվականի մայիսի 22-ին կառավարությունը տվեց դրական դիրքորոշում, սակայն ազգային ժողովը մերժեց դրական եզրակացություն ստացած նախագիծը։ Որոշ պատգամավորներ ասում են, որ ժամանակ չեն ունեցել նախագծին ծանոթանալու համար, թեպետ ամիսներով եւ տարիներով նախագիծը աշխատանքային շրջանառվում էր։ Մերժումից օրեր անց նախագիծը կրկին աշխատանքային կարգով ուղարկեցի պատգամավորներին խնդրելով առաջարկներ տալ։ 8 ամիս որևէ առաջարկ չստանալով նախագիծը առանց որևէ տար փոխելու կրկին շրջանառել եմ։ Հավելեմ, որ 2025 թվականի օգոստոսի 12-ին նախագիծը եւս մեկ անգամ ուղարկել եմ կառավարությանը կարծիքի։ Պաշտպանության նախարարությունը սեպտեմբերին պատասխանել է, հետեւյալը մեջբերում է պաշտպանության նախարարության պատասխանը։ Շահագրգիռ պետական մարմինների կողմից ստացվել են ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի 2025 թվականի օգոստոսի 12-ի գրությամբ ներկայացված բանակի հետ կապված 8 քայլերի վերաբերյալ նկատառումները, որոնք հիմնականում չեն տարբերվում պատգամավորի կողմից մայիս ամսին շրջանառության մեջ դրված օրենքի նախագծի վերաբերյալ ներկայացված կարծիքներից, որոնց հիման վրա ձևավորվել է նաև օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության ամփոփ առաջարկությունը։ Այսինքն կառավարությունը, իդեմս պաշտպանության նախարարության, կրկնում է նախագծի վերաբերյալ իր դրական դիրքորոշումը։ Սակայն մի քանի ամիս անց տարածի նույն նախագծի որոշ կետեր կառավարությունը որակում է ժամանակավերև, պայմանավորելով ծառայության ժամկետի կրճատմամբ։ Մինչդեռ ծառայության ժամկետի կրճատումը իմ առաջարկն է եղել դեռևս 2024 թվականի հունվարից։ Ինչ եմ ես առաջարկում արդեն 2 տարուց ավել։ Զինվորների թվաքանակն ավելացնելու համար անհրաժեշտ է գործադրել հետևյալ համակցված քայլերը։ Առաջին, ծառայության սահմանային տարիքը բարձրացնել։ Երկրորդ, ծառայությունից խուսափելու համար բժշկական փորձաքննությունից հրաժարվելը քրեականացնել։ Երրորդ, ծառայությունից խուսափած անձանց տալ կարճաժամկետ ծառայության հնարավորություն մեծ գումարի դիմաց, որ արդեն սահմանել են 27 տարին լրացածների համար։ Չորրորդ, քաղաքացիությունից հրաժարվելու համար բարձր վճար սահմանել։ Այս քայլերով մեզ կհաջողվեր ավելացնել զորակոչի թիվը, ինչը մեզ հնարավորություն կտար կրճատել ծառայության ժամկետը 6 ամսով կամ 25%-ով եւ հավաքագրված գումարները տրամադրել ամբողջ ժամկետով ծառայող զինծառայողներին, որպեսզի իրենց ծառայությունը ավելի գնահատված լինի։ Այսինքն ծառայության ժամկետի կրճատումը չի եղել առաջնային նպատակ։ Դա հավելյալ արդյունք էր, որը մեզ կհաջողվեր միմիայն իմ ասած քայլերը անելու եւ զորակոչի թիվը ավելացնելու արդյունքում։ Իմ նախագծի քննարկման փուլում պաշտպանության նախարարը առաջարկեց նախագծից հանել
Հավաքագրված գումարների զինվորներին տրամադրելու կետը եւ ծառայության ժամկետի կրճատման կետը, ասելով, որ դա ինքն է ցանկանում անել։ Ես ստիպված էի համաձայնել, քանի որ վարչապետը ինձ խնդրել էր նախագիծը շրջանառել նախարարի հետ համաձայնեցված տարբերակով։ Ես հանում եմ իմ նախագծից ամենագրավիչ երկու կետերը՝ հավաքագրված գումարների զինվորներին տրամադրելու կետը եւ ծառայության ժամկետի կրճատման կետը տալիս եմ նախարարին, ինչպես պայմանավորվել ենք։ Սա եղել է հստակ պայմանավորվածություն իմ եւ պաշտպանության նախարարի միջեւ։ Այժմ ստացվում է, որ պաշտպանության նախարարը խախտում է մեր պայմանավորվածությունը, քանի որ ես պայմանավորվածության արդյունքում եմ ծառայության ժամկետի կետը հանել իմ նախագծից եւ զիջել իրեն, որպեսզի ինքը ներկայացնի դրական եզրակացություն եւ ես կարողանամ դրական եզրակացություն ստանալ նախագծին եւ շրջանառել ինչպես պայմանավորվածություններն են մեր սահմանում։ Բացի այն, որ խախտվել է ձեռք բերված պայմանավորվածությունը, առաջին, ինչպես կարելի է ասել, որ ծառայության ժամկետի կրճատել ենք, միանգամից հստակ միտքը ասեմ, ինչպես կարելի է ասել, քանի որ ծառայության ժամկետը կրճատել ենք, զորակոչի թվի ավելացման նախագիծը այլևս ժամանակավրեպ է։ Ծառայության ժամկետի կրճատման հետևական զինվորների թիվը պակասելու է ևս 25%-ով։ Ու այսօր իմ առաջարկած օրենքի նախագիծի ոչ միայն ժամանակավրեպ չէ, այլ առավել անհրաժեշտ է։ Եվ երկրորդ, 2025 թվականի մայիսի 22-ին Պաշտպանության նախարարը կառավարության նիստում իմ օրենքի ընդունման անհրաժեշտությունը հիմնավորելու ժամանակ նշում էր, որ քաղաքացիությունից հրաժարվողների թիվը հազարներ է եւ սրա դեմը պետք է առնել։ Քաղաքացիությունից հրաժարվողների թիվը դրանից հետո աճեց։ Երբ Պաշտպանության նախարարը որակում էր քաղաքացիությունից հրաժարվողների թիվը աններելի եւ սխալ եւ ասում էր, որ դրա դեմը պետք է առնենք, այդ ժամանակ մենք ներկայացնում ենք 2024 թվականի թվերը։ 2024 թվականին միջև 18 տարեկան քաղաքացիությունից հրաժարվել է իգական սեռի 62 քաղաքացի, արական սեռի 1949 քաղաքացի։ Այսինքն շուրջ 2000 տղա մենք կորցնում էինք, որովհետև որևէ նմեր խալիք չենք կիրառում։ Այս ժամանակ Պաշտպանության նախարարը ասում է անդրադառել է եւ սրա դեմը պետք է առնենք։ 2025 թվականին իգական սեռի քաղաքացիությունից հրաժարվողների թիվը գրեթե չի փոխվել, 62-ը դարել է 68, արական սեռի հրաժարվողների թիվը աճել է 44%-ով, հասնելով 2811-ի։ Այսինքն մենք մեր բանակի զորակոչի տարեկան 30%-ը կորցրել ենք, միայն այն հանգամանքով պայմանավորված, որ անցած տարի մայիսին նախագիծը մերժվել է հանձնաժողովում։ Եթե մենք հիմա նույնպես չընդունենք օրենքը, եւս ամեն տարի 30%-ով զորակոչ ենք կորցնելու։ Եվ խոսում ենք մենք արդարությունից, եւ հաճախ քաղաքացիները կամ այլ անձինք որակում են նախագիծ, ասում են սա հարուստների օրենքի նախագիծ է, ես ասում եմ սա հարուստների դեմ օրենքի նախագիծ է։ Որովհետև այսօր հարուստները, որոնք բանակի տարեկան զորակոչի 30%-ն են կազմում, հրաժարվում են քաղաքացիությունից բանակում չծառայելով, եւ բանակում չեն ծառայում, եւ հետագայում չեն կանչվում 25 օրյա վարժական հավաքների, եւ նաեւ այլ կարիքների համար չեն կարող ներգրավվել։ Բացի դրանից նրանց քաղաքացիները նույնպես ծնվում են ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այսինքն մենք անվերադարձ 30% ռեսուրս ենք կորցնում նախագծի տապալմամբ։ Եվ սա նաև հիմնավորում էր Պաշտպանության նախարարը իր ելույթում 2025 թվականի մայիսի 22-ին, որը տեղադրել եմ իմ սոցիալական հարթակներում։ Նույն կառավարության նիստում, երբ Պաշտպանության նախարարը պաշտպանում էր իմ օրենքը, ծառայության ժամկետը 24 ամիս էր։ Դրանից 7 ամիս հետո ենք կրճատում ծառայության ժամկետը 25%-ով։ Նույնն է կրճատում ենք ժամկետային զինծառայողների թիվը 25%-ով։ Դա տեսանելի է դառնալու 1 տարի անց, 2027 թվականի ամռանը, երբ արդեն տարօրքեզ ծառայողները կզորացրվեն։ Եվ ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, վերջին 14 տարում 3 անգամ նվազել է ժամկետային զինծառայողների թիվը, այս նվազելուց հետո մի հատ 25%-ով պակասելու է ժամկետի կրճատման արդյունքում եւ եւս 30%-ով շարունակելու է պակասել, քանի որ քաղաքացիությունից հրաժարվելու դեմ մեխանիզմներ չենք կիրառում։ Ես չեմ խոսում հավելյալ արդյունքների մասին, որը մեզ կտա այս օրենքի ընդունումը։ Դրա մասին շատ ենք խոսել, մեկը կապված միջև 27 տարին հետախուզման մեջ գտնվող մեր քաղաքացիներին կարճաժամկետ ծառայության հնարավորություն տալը, որը նախորդ անգամ կառավարությունը
որակում էր անհրաժեշտ եւ նաեւ առաջարկել էր գումարները բարձրացնել, այժմ գտնվում է ժամանակավրեպ պայմանավորված ծառայության ժամկետի կրճատմամբ, բայց մեր եւս մեկ անգամ կրկնում եմ, որ ծառայության ժամկետի կրճատումը առաջնային նպատակ չէր։ Ծառայության ժամկետը մենք կարող ենք կրճատել, եթե ունենայինք ժամկետային զինծառայողների թվի աճ։ Հիմա ճիշտ է, պաշտպանության նախարարությունից ասում են, մենք պաշտպան հայրենիացով ավել պայմանագրային զինծառայողներ ունենք, դրա հաշվին կրճատում ենք ժամկետային զինծառայողների թիվը։ Բայց պետք է արձանագրել, որ պաշտպան հայրենիացը դա վճարովի բանակ է։ Դա ժամկետային զինծառայող չի։ Այսինքն մենք ժամկետային զինծառայողների թիվը չենք ավելացրել, մենք ավելացրել ենք պայմանագրային զինծառայողների թիվը։ Այսինքն լրացուցիչ ծախս անում պաշտպանության նախարարությունը միլիարդների, որպեսզի այս բացը, որը մենք ունենք ժամկետայինների մասով, լրացվի պայմանագրայիններով։ Մեր ժամկետային զինծառայողները այսինքն բանակի 35%-ն են կազմում ընդամենը։ Դա դեռևս 2024-23 թվականի տվյալներով։ Ու գնալով ժամկետային զինծառայողների թիվը նվազել է, ու այս փոփոխությունների արդյունքում ավելի է խորանալու։ Խոսում ենք նաև սոցիալական անարդարությունից։ Երևանում երկրորդ զինվորական կոմիսարիատում, տարին չնշեմ, վերջի տարիների ընթացքում ունեցել ենք զորակոչ եւ բանակա զորակոչվել, զորակոչի ենթականների ընդամենը 10%-ը։ Մինչդեռ մարզերում ծառայության է զորակոչվում, զորակոչի ենթականների 50%-ը։ Այսինքն ամեն 1000-ից Երևանում ծառայության է գնում 100-ը, մարզերում ամեն 1000-ից ծառայության է գնում 500-ը։ Այսինքն պաշտպանության բեռը ամբողջությամբ դրված է մարզերի վրա։ Նույնը թե սոցիալական խնդիրները այսօր խորացած են։ Երևանում ունենք դասարաններ, որտեղ դասարանի տղաների 90%-ը ոչ Հայաստանի քաղաքացիներ են։ Ունենք անգամ ազգային ժողովի պատգամավորում դասարանում միակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր տղան է։ 15 թե 16 տղական միայն իր տղան է Հայաստանի քաղաքացի, մնացածը բոլորը այլ քաղաքացիներ են։ Ստացվում է անարդար վիճակ։ Այս տղան պետք է գնա ծառայության, երբ որ կվերջացնեն իրենց դպրոցը կավարտեն, իսկ իր համադասարանցիները ուղղակի չեն գնալու ծառայության։ Դրանից հետո մի քանի տարի հետո տղային էլի կանչելու են 25 օրյա հավաքի, իսկ իր դասարանցիները էլի չեն գնալու ծառայության։ Ամփոփելով, խնդրում եմ ձեզ, սիրելի պատգամավորներ, հավատարիմ մնալ ձեր երդմանը, քվեարկել հանուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, դուք լսեցիք ամբողջությամբ, դուք կառավարության տեսակետը պետք է ներկայացնեք, այստեղ հնչեցին թվեր, նաև նախորդ անգամ էլի թվերի շուրջ կային տարակարծություններ, ես ինքս, երբ որ պարոն Սարգսյանը ֆրակցիայում ներկայացնում էր, այնտեղ 9-10 թվականների թվերի հետ ունեի խոր անհամաձայնություն, որը այդպես էլ հիմք էր հանդիսանում բոլոր եզրահանգումների վրա արդարության հասնելու։ Պարոն Սարգսյան, ես առաջին հարցը տամ, որից հետո հերթագրվեք հարցերի համար։ Ես հասկացա, որ դուք ձեր նախկին նախաձեռնությունը նույնությամբ բերել եք, նույն տրամաբանությամբ, եւ խնդրում եմ ինձ ասեք, երկրորդ անգամ բերելուց, երբ որ դուք նաեւ հնչեցրեցիք, որ ազգային ժողովում վիժեցրեց ձեր նախաձեռնությունը, ես հիշում եմ, որ դուք էլ դեմ քվեարկեցիք ձեր նախաձեռնությանը։ Ճիշտ եմ հիշում։ Շատ լավ։ Հիմա կառավարությունը դրական եզրակացությունն է տալիս, նախկոնում դուք ունեցել եք որոշակի դրույթների հետ կապված դրական տեսակետներ, նաև դուք Facebook-ում տարածել եք, որ պաշտպանության նախարարը այդպես էլ չհասկացա հիմա է դրական արտահայտվել, թե նախկինում։ Հիմա կառավարությունում դուք ստացել եք դրական եզրակացություն, թե ոչ։ Հարցս մենակ դա է։ Պարոն Քոչարյան, սա կառավարության որոշումն է 2025 թվականի, որով կառավարությունը նախագծում։ Ես հիմա եմ ասում, ես դա գիտեմ։ Հա, հիմա դրական եք ստացել։ Հիմա իմ պատասխանին մի խառնվի։ Ես հիմա հարցը կոնկրետ եմ տվել, հիմա դուք ունեք դրական։ Պատասխանում եմ։ Սա կառավարության դրական եզրակացությունն է, կառավարության որոշումը, որը եկել է ազգային ժողով 25 թվականի մայիսի 22-ին, եւ սա իմ հիմնավորումներն են օրենքի նախագծի, որի մեջ դրված է դրական եզրակացությունը կառավարության, եւ սա նոր ապրիլի 2-ի կառավարության նոր որոշումն է, որը որոշ կետեր, ինչպես նշեցի, կառավարությունը համարում է ժամանակավրայ պայմանավորված ծառայության ժամկետի կրճատմամբ։ Բայց ինչպես հիմնավորումներով իմ նշեցի, դա որևէ կապ չունի եւ ծառայության ժամկետը պետք է կրճատեինք միմիայն դրական արդյունք ստանալու արդյունքում։ Շատ լավ, ես ընդհանրապես հարցնում եմ դրական թե բացական, դուք այդ պատասխանը չտվեցիք, բայց դա կարևոր չի, կառավարության ներկայացուցիչը կարծում եմ մանրամասն կներկայացնի, ես ասեմ, որ ազգային ժողովի փորձագիտական իրավական վարչությունում տրվել է
բավականին ծավալուն եզրակացություն, որտեղ նշվում է շատ դրույթների հակասահմանադրական լինելը։